Հայաստանը շախմատային աշխարհի համար օրինակ է։ Շախմատը որպես պարտադիր առարկա դասավանդելու հայկական փորձն ուսումնասիրում է ՖԻԴԵ-ի նախագահական խորհրդի նիստը։ Այն օրակարգի 40 հարցերից մեկն է։ 177 երկրների շախմատի ֆեդերացիաների ներկայացուցիչները տպավորված են մեր երկրի հաջողություններով։ Հայաստանի շախմատային հաջողությունները պատահական չեն, դրանք օրինաչափություն են Հայաստանի շախմատի ֆեդերացիայի եւ պետության տիտանական ու ամենօրյա աշխատանքի արդյունք։ Հենց այնպես մարզիկները պատվո արտակի առաջին աստիճանին չեն կանգնում, հենց այնպես օլիմպիական մեդալ չեն նվաճում։ ՖԻԴԵ-ի կազմը տարեկան 4 անգամ գումարում է նիստ, առաջինն այս տարի Հայաստանում է, որոշումն ընդունվել է միաձայն։ Հայաստանյան նիստի մասնակիցները սովորականից ավելի շատ են, մոտ 20 երկրների ավելի քան 5 տասնյակ պատվիրակներ։ Նրանց ողջունեց երկրի ղեկավար Հայաստանի շախմատի ֆեդերացիայի նախագահ Ս.Սարգսյանը։ Շախմատի համաշխարհային օլիմպիադաներում եւ աշխարհի առաջնությունում Հայաստանը հաղթանակ պարգևած մեր թիմը բաղկացած է մեր երկրի իսկական աստղերից։ Շախմատը մշակույթների եւ քաղաքակրթությունների երկխոսության լավագույն միջոցներից է։ Մեր պարտականությունն է փայփայել եւ տարածել շախմատի ավանդույթը, դա մեզ ներդրում կլինի ավելի լավ աշխարհ կառուցելու ճանապարհի։ ՖԻԴԵ-ի ղեկավար կազմից շատերն առաջին անգամ չեն Հայաստանում, փոփոխություններն առաջին հայացքից են նկատել։ Ս.Սարգսյանի գլխավորած թիմը հասել է եւ դեռ կհասնի մեծ արդյունքների ոչ միայն շախմատի ոլորտում, այլ նաեւ քաղաքական, տնտեսական կայունության ու երկրի զարգացման ճանապարհին։ Շախմատային հեղինակավոր հավաքին մասնակցում են նաև ներդրողներ։ Որոշվել է Գառնանը Երևանում կդրվի շախմատային ակադեմիայի առաջին քարը։ Կներդրվի մոտ 100 միլիոն դոլար։ 2015-ին աշխարհի գավաթը եւ 2016-ին շախմատային օլիմպիադան կանցկացվեն Բաքվում։ ՖԻԴԵ-ի ղեկավարը հիշեցնում է. 1996-ին, երբ Հայաստանը բարձր մակարդակով հյուրընկալեց շախմատային օլիմպիադան, քաղաքական խնդիրներ կային։ Մեր խնդիրն է Բաքվում ապահովել, որ հայկական թիմը հավասար հնարավորություններ ունենա ոսկե մեդալ նվաճելու համար։ Դուք ոսկե մեդալ նվաճել եք Ստամբուլում, նույնը կարող եք անել նաև Ադրբեջանում։ Մենք գիտենք ողբերգական ամսաթվի, ցեղասպանության ու Արարատ լեռան մասին, բայց հայերը Ստամբուլում ապացուցեցին, որ ոչ միայն թուրքերից են խելացի, այլև աշխարհում ամենախելացին են։ Շախմատը քաղաքական ու էթնիկ խնդիրներ չի ճանաչում։ Երկրի ղեկավարն ասում է, շախմատը նաև արվեստ է ու գիտություն, այն մարդուն սովորեցնում է մտքի ու տևական հաշվարկի մշակույթ եւ պարտադրում, որ հարգի խաղընկերոջը։ Իսկ ՖԻԴԵ-ի կարգախոսը Գենսունասումուս, մեկ-մեկ ընտանիք ենք, պատասխան է բոլոր հարցերին։ Հովելյա Կամավոսյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։